Շուրջ 8 տարի ներգրաված լինելով Հյուսիս հարավ ավտոմայրուղու կառուցման գործում, Հայաստանի կառավարությունն այսօր ավելի քան 2 տարով երկարաձգեց ճանապարհի մի հատվածի շինարարության վերջնաժամկետը։ Վարչապետ Կարեն Կարապետյանի գլխավորությամբ այսօր գործադիրը որոշեց 27 ամսով երկարաձգել Ասիական զարգացման բանկի հետ դեռևս 2011-ի մայիսին կնքված ծրագիր 2 վարկային համաձայնագրի և 21 ամսով էլ երկարաձգել 2014-ի մարտի նույն բանկի հետ ստորագրված ծրագիր 3 վարկային համաձայնագրի փակման ամսաթվերը։ Նախատեսված էր, որ ծրագիր 2-ը պետք է ավարտվեր այս տարվա հունիսի 30-ին, իսկ ծրագիր 3-ը դեկտեմբերի 31-ին։ Այժմ երկու ծրագրերի համար էլ նոր վերջնաժամկետ է սահմանվում 2019 թվականի սեպտեմբերի 14-ը։ Թե ինչու է Հյուսիս հարավի կառուցումը այդ աստիճան դանդաղել, ինչի հետևանքով էլ կառավարությունը ստիպված գնացել է վարկային համաձայնագրերի իրականացման երկարաձգմանը, հրապարակված փաստաթղթերում ոչինչ ասված չէ։ Գործադիրի այսօրվա նիստում հարցը ներկայացնող տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Վահան Մարտիրոսյանը նույնպես ոչինչ չասաց պատճառների մասին։ Նամակ համաձայնագրով նախատեսվում է Հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի ներդրումային ծրագիր 2 վարկային համաձայնագրի կատարման ժամկետի երկարաձգում 27 ամսով, ինչպես նաև Հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի ներդրումային ծրագիր 3 վարկային համաձայնագրի կատարման ժամկետի երկարաձգում 21 ամսով։ Այն, որ իշխանությունները դժգոհ են իրենց իսկ ձեռնարկած այս մեգա նախագծի ընթացքից, հրապարակավ արտահայտվել են նախկին ու ներկա վարչապետերը։ Անցած տարվա հուլիսին կառավարության նիստում Հովիկ Աբրահամյանը հրապարակավ դժգոհեց կառուցվող մայրուղու որակից, իսկ այս տարվա մարտին ներկայիս վարչապետ Կարեն Կարապետյանը հայտարարեց, աշխատանք անող չկա։ 9:30 մոստերի վրա աշխատող չկա, 5:30 սաղ բերեկուր են անում։ Ես մի անգամ այդ հարցը տվել եմ, ասել են ժամկետի մեջ է։ Եթե սենց են աշխատում, ժամկետը կարճացրեք։ Որևէ աշխատանք չի կատարվում, նախ եւ առաջ այդ կամուրջների վրա բազմաթիվ աշխատանքներ կան, ինժեներական, որը կարող են կամուրջից դուրս անել, գալ տեղադրելու խնդիր լուծել։ Շատ կոշտ մարզպետներին, բոլոր իրանց տարածքներում, կոշտ, չափազանց կոշտ։ Քանի անգամ գնում եմ, հատուկ նայում եմ, 9:30 աշխատող մարդ չկա։ Ասիական զարգացման բանկի հետ Հայաստանը վարկ ստանալու պայմանագիր կնքեց դեռ 2009 թվականի սեպտեմբերին և նախատեսվում էր ողջ ճանապարհի կառուցումը ավարտել 2016 թվականին, սակայն մայրուղու շինարարական աշխատանքները սկսվեցին բանկի հետ պայմանագիր կնքելուց միայն 3 տարի անց։ Տևական ժամանակ չօգտագործված վարկի համար Հայաստանի պետ բյուջեից Ասիական զարգացման բանկին փոխանցվեց պարտավորության վճար։ Այն, որ նման վճար արվել է, հաստատել է Ասիական զարգացման բանկի հայաստանյան նախկին ներկայացուցիչ Դևիդ Դոլը 2012-ի ապրիլին Երևանում կայացած ասուլիսին։ Փորձագիտական գնահատականի համաձայն այդ վճարը կազմել է մոտ $300,000. Ուշագրավ հաջորդ հանգամանքն այն է, որ եթե մայրուղու շինարարության մեկնարկին 2012-ի սեպտեմբերին կառավարության ներկայացուցիչները պնդում էին, որ 556 կիլոմետրանոց ողջ ճանապարհը հարկատուներին կարժենա $962 million, ապա մոտ մեկ շաբաթ առաջ լրագրողների հետ հանդիպմանը նախարար Վահան Մարտիրոսյանը 2 անգամ ավելի մեծ գումարի մասին հայտարարեց $2 միլիարդ. Ընդ որում նախարարի խոստովանությամբ այդ գումարի մեծ մասը այլևս պետությունը չի հայթայթելու, հարավային արտաշատից մինչև մեղրի ավելի քան 300 կիլոմետրանոց հատվածը կառուցելու համար մասնավորը պետք է ներդնի շուրջ $1.5 միլիարդ, փոխարենը Հյուսիս հարավ ավտոմայրուղու մի հատվածը վճարովի է լինելու։ Այո, որոշումը ընդունված է և մենք աշխատում ենք հետո։ Ինչ եք կարծում, 1.5 միլիարդ, եթե հնարավոր է ներգրավել մասնավորից և ներգրավել վարկային միջոց, որն է ավելի ձեռնտու պետության համար։ Եվ իհարկե կառավարության ներկայացուցիչը հերթական անգամ հրաժարվեց նշել, թե ի վերջո երբ կավարտվի մայրուղու կառուցումը։ Մինչդեռ Ասիական զարգացման բանկի ծրագրերի մշտադիտարկման ֆորումի հայաստանյան համակարգող Սիլվա Ադամյանի խոսքով, Հայաստանի կառավարությունը պարզապես չի կարողանա ավարտին հասցնել մայրուղու կառուցումը։ Մենք այդ ճանապարհը լիովին չենք ունենա, մաս-մաս կարող այն ինչ-որ մասեր ունենանք, բայց շատ ուշ, եթե մինչև 25 թիվը ինչ-որ մի բան ունենանք, շատ լավ կլինի։ Ադամյանի համոզմամբ Հայաստանի կառավարության
անարդյունավետ աշխատանքն է պատճառը, որ Հյուսիս հարավը իրականություն չի դառնա։ Բանկն էլ իր թերություններն ունի, որովհետև հետամուտ չի եղել այն գումարներին և այն խնդիրներին, որ ծառացել են, և փաստորեն, երբ որ մենք խնդիրը բարձրացնում ենք, բանկ ասում էր, այո, մենք դա կանենք, խոսենք կառավարության հետ, պարզվեց, որ ոչ մի բան չի արվել, գումարները ուղղակի մղսվել են ու վերջ։